Համայնքային ոստիկանության Չարենցավանի բաժնի ծառայողները հունիսի 10-ին Գանգրահեր տղայի այգու տարածքում նկատել են կայանված Տեսլա մակնիշի սև ավտոմեքենայի հետնամասում կանգնած մի տղամարդու, որն իրենց տեսնելով խոտերի մեջ է նետել ձեռքին եղած փաթեթը։ Ոստիկաններն անմիջապես մոտեցել են։ Տղամարդու նետածը կպչուն ժապավենով փաթեթավորված պոլիէթիլենային տոպրակ էր, որը ենթադրաբար լցված էր թմրանյութով։ Տարածքը վերցվեց հսկողության տակ, իսկ հետագա գործողություններով ոստիկանների ենթադրությունը հաստատվեց։ Չարենցավանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Կասկածելի վարք դրսևորած Գեղարքունիքի մարզի բնակիչ 24-ամյա երիտասարդը ձերբակալվեց, իսկ նրա նետած տոպրակում հայտնաբերվեց կպչուն ժապավենով 60 փաթեթ լցված թմրամիջոցի նմանվող բուսական ծագման կիսակոշտ զանգվածներով։ Դրանց ընդհանուր քաշը 125 գրամ էր։ Նշանակվել է փորձաքննություն։ 24-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, իսկ նրա վարած Տեսլան պահպանվող հատուկ տարածք։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։